Պարոն վարչապետ, վերջին օրերին հայ վրացական սահմանում ունենք կուտակումներ, Վրաստանը խնդիրներ է ստեղծել Իրանից մթերք տեղափոխող մեր ընկերությունների եւ անհատների համար, եւ 60-ից ավել մեքենաներ չեն կարողանում հատել վրացական սահմանը։ Արդյոք ձեր այցի շրջանակներում անդրադարձ եղել է այս հարցին եւ ինչ լուծումներ ունենք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Վրաստանի վարչապետի հետ այո քննարկել ենք, պայմանավորվել ենք հետեւյալը, որ այդ մեքենաները, որոնք տրանզիտ նշանակության մեքենաներ են, կուղեկցվեն, եւ եթե ընդունող երկիրը առարկություն չունի, այդ մեքենաները կգնան կհասնեն իրենց հասցեատերերին։ Այսօր արդեն մենք կարծես ճշտեցինք նաեւ ընդունող երկրների հետ, թե երկրի, որ կարծես թե միայն մի երկրի ուղղությամբ են գնում, եւ ոնց որ թե խնդիր չկա, եւ բոլոր մեքենաները կշարժվեն եւ կհասնեն իրենց վերջնական հասցեներին։ Արձագանք, պարոն Կարապետյան։ Այսինքն կարող ենք փաստել, որ հարցը վերջնական լուծում է ստացել։ Այո, եթե ընդունող երկիրը, ենթադրենք Իրանից ուր են գնում, օրինակ կարող է Իրանից նախատեսված է Վրաստան։ Եթե Վրաստանը համաձայն է այդ ապրանքը ընդունել, կընդունի, կամ, չգիտեմ, Ռուսաստան, կամ Թուրքիա, կամ որևէ այլ երկիր, եթե վերջնական հասցեատեր երկիրը խնդիր չունի ապրանքի հետ, բոլորը կգնան։ Այսինքն հարցը սրա է դերակապված, որովհետև հասկանալիորեն Վրաստանի կառավարությունը չէր ուզենա, որ այդ մեքենաները գնային եւ իրենց սահմանին կանգնեին, այն պատճառով, որ պարզվեր, որ երրորդ երկրները չեն ընդունում դրա, դա կդառնար արդեն իրենց պրոբլեմը։ Այս պայդրությամբ մենք ինչքան ճշտել ենք, որևէ խնդիր չկա, եթե անկախ այս իմ ասած կտրվածքում հարց չծագի, այդ մեքենաները կգնան իրենց բնականոն ճանապարհը, կշարունակեն հենց այսօրվանից կամ վաղվանից։